Արևմտյան Հայաստանի Պետական Հերուստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Փարի օր։ Այսօրվան մեր լրագոսը։ Դերսիմի մեջ 5 ամիս է ի վեր անընդմեջ կշարունակվին անդարահադումներ։ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքն անսագարգելի է։ Քերակույն հոգևոր խորհուրդը հայդարարություն տարածած է։ Ճանչնանք Արևմտյան Հայաստանը։ Արաբկիր։ Թիֆլիսի Պետական Համալսարանի Հայագիտության բաժինը 100 տարեկան է։ Հովանավոր գազམ་ագերբությունները পিডի ղաշտպանեն ալևիներու իրավունքները։ Ռուսական գայսրության հայազգի ռազմական հրճագavor կորզիչը քրաված է Գարսը արհամարելով վերին հրամանը։ Աճակցինք արեմտյան Հայաստանի հերոստագայանին։ Դերսիմի հոզատ քավարի, շամոշի եւ զոգար քյուղերուն մեջ անցյալ դարի ռազմական կորձողություններու բադրվագով աիրած ամդարները հիմայալ գշարունակվին հատվիլ վերագαναճաբատման բաժարապանությամբ։ Իշխանության կողմէ գազམ་գերբող այս ցարահադումները գշարունակւին արդեն 5 ամիս է ի վեր։ Ըստ պատկան մարմիններու հայդարարութեան, ցարահադումը թույլատրուած է 30 հեկտար տարածքի համար, սակայն գնշւի, որ հաջորդ հանկարվանին հատվելիք տարածքը բիդի հասնի ոչ քան 400 հեկտար։ Գդերած زارերը գայրեն վերաձելով աձուխի, զոր գваճարեն այլ շրջաններու մեջ։ Իշխանութները գսեն, որ գգդրեն անցյալ դարիայրած زارերը ոչ դեր գհատվի նայև գանաճ դերևներով زارերը։ Անդարներու ոչնչացումով գվերանան նաև փնაგավայրերը։ Հստակ երևի անցյալեն ի վեր իրականացված ուզացման քաղաքականությունը, որը պիտի հանգեցնե դերսիմի ամայացման փնության ոչնչացման ճանապարով։ Արեմդյան Հայաստանը գարցանacre մեր փնիկ տարածներուն մեջ Թուրքիո գողմե իրականացվող հերթական փնաբահբանական համագործությունն է։ Մենք բազմիցս սասած ենք, որ բացի հողեր ու բর্ণազավտում են եւ բնիկ հայերը ցեղասpanում են։ Թուրքիա ղարավարությունը այս ժամ այս կերպով գործ է հարված հասցնել մեր բնիկ տարածքներուն մեջ աբրոխ հայերուն, որոնք կրծած են ցեղասpanության դարիներուն ձպտյալ կոյա դեվել։ Այս խնդիրը պետք է եստանա միջազգային արձականք, որով ավելի լրջորեն պետք է զբաղին փնաբահպանները։ Արցախի ժողովուրդի ինքնորոշման իրավունքն անսagարգելի է։ Հայդարարած է Քերակույն հոգևոր խորհուրդը, ողջունելով միջազգային հանրության եւ բարեգամ երկիրներու ճանկերը ուղղված դարաշրջանին մեջ գայունության եւ խաղաղության հաստատման ու փanakցություներու միջոցով արգա հագամարդության խաղաղ հանգուցալուց։ Խորուրդը գոչ ուղղadze Հայաստանի իշխանություններուն ամենայն չանք իքորց տնել, ազգային ցանկին մեջ բաժանարար քիձերը վերացնելու, քաղաքական համոզմունքներով պայմանավորված խտրական մոդեցումները թաթրեցնելու, ադելության եւ ճշտամանքի մտնոլորը հաղթահարելու, ազգային բոլոր շրջանակներու ներգրավմամբ բովանդակային առողջ երկխոսություն նախաձեռնելու ուղությամբ, որբես ըգարելի ըլլա համազգային համախմբմամբ ապահովել Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետութի անանվทานկությունը վերագանքնել դարածքային ամփոխչականությունը, գանխել մարդկային եւ դարածքային հնարավոր նոր ցավալի գորուսները եւ միջազգային հարթակներու վրա դեվողական օրեն պաշտպանել արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը։ Արևմտյան Հայաստանը գհիշեցնե, որ դարածքային այս խնդիրները պետք է լուծել մեր ամփոխչական պատետի ներգայացմամբ եւ իրավունքներու պաշտպանությամբ, որոնք ամրակրված են Դագավին 20-րդ հարու ըսկիպը։ Արաբկիր քաղաքը գտնվում է Արևմտյան Հայաստանի Խարբերտ վիլայետի Մալաթիո քավարինի մեջ։ Քաղաքն ամբողջությամբ ծրված է Անդի-Դավրոսյան Լեռնաշխտայի ստորոտը, Ոսկեքետ քետի ագունքին, Սարավանդի վրա։ Դարբեր աղբյուրներում էջ կհիշադակվի, որ Արաբկիր եղած է ամրոց հետակային քաղաք։ Արաբկիրը գտնվում էր դեսիլ վայրի մեջ, շրջապատված բդղադու այքիներով, որոնց մեջ կկերակշեր Սպիդակ թթենին։ Հերցաګه քյուղերը, թե փուն արաբկիրի հայ բնակչության հիմնականը սպագմունքը եղած է մեդաքսակորձությունը, որ մեծ համփավ ունեցած է Օսմանյան գալսրության ամբողջ տարածքին, իսկ ավելի ուշ դարձավ հայտնի իր գդավակորձությամբ։ Արհեսներեն տարածված էին նաև ոսկերչությունը, մեդագակորձությունը, բղնցակորձությունը, օճարակորձությունը, զինակորձությունը։ Արաբկիր 1853 թվականին ուներ շուրջ 9000, իսկ շրջակայքերուն հետ միասին 18000 հայբնագիչ։ Մինչև 1900-ական թվականներու սկիզբը արաբկիր քաղաքին մեջ կկործեր 7000 եգեգեցի։ Արաբկիր հայ քրչության գետրոններն էր եւ այստեղ քրված են Խանիմդասնյակ ցերակիրներ։ Արևմտյան Հայաստանի մյուս հարյուրավոր բնակավայրերուն հետ միասին արաբկիրի հայերը եւս երկու անգամ 1895-96 թվականներուն եւ 1915 թվականին ենթարկվեցան դեղահանման եւ բնաչնչման։ Իվան Ջավախիշվիլի, անվան Թիֆլիսի pedagan համալսարանի արևելակիդության ջուղի հայագիտության բաժինը դարձավ 100 դարեգան։ Հայագիտության ամբիոնը Թիֆլիսի Պետական համալսարանի մեջ հիմնվաձ է 1922 թվականին։ Մինչ այդ համալսարանի հիմնադրման օրեն այս բարսրակույն ուսումնական հաստատության մեջ դասավանդված են շարք մահայագիտական նյութեր։ 100-ամյակին արդիվ համալսարանի մեջ կազմագերպված էին Կիդա ժողով եւ ծուսահամթես։ Ծուսահանդեսին ներգայացված էին հայերեն եւ վրացերեն քիրքեր, ցերակիր ներծուսանմուշներ։ Ամբիոնի սանոգները հնարավորություն ունեցած են ցանոթանալու աշխարհահրչակ հայ, վրացի եւ արդասահմանյան հայակետներու ուսումնասիրություններուն, նաեւ ուսումնասիրելու հնակույն ցերակիրներ։ Ընդդեմ արթարություն եւ զարգացում գուսակցության բարակլուխներեն գազմված ղարավարության որոշման, ալևիներու հովանավոր գազماغերբությունները ընդերային ցանցերու վրա մեծ աշխատանքներ գտանին նոեմբերի 7-ին եւ 8-ին անքարայի մեջ դեղի ունենալիք ցույցերուն եւ միջոցառումերուն վերապերյալ դեղեգածություն տարածելու համար։ Գարավարության որոշումը գենթաթրե Ալևի փոկրամասնության հավակադերիներու ներառումը նախարարության ինտեգայության, ինչպես նաև Ալևիներու իրավունքներու որոշ սահմանապահումներ։ Հավادثի այս ջուղն ընդդրած քաղաքացիներեն շատ էր բնականաբար թեմեն այդ որոշման։ Այս արիթով Ալևիները հոհանավորող 7 կազմագերպություններ հայդարարություն դարադացեն, որ փոլոր համախոհներուն եւ անոնց առաջնորդներուն նոեմբերի 7-ին միավորվելու եւ իրավիճակը քննադելու գոչ սուղածեն։

Ցարական Ռուսիա բեդագան եւ ռազմական հրճագavor կորձիչ Գոմս, Հեձելազորի գեներալ, գեներալ Համհարս, Գովգասի փոխարքայի ճաշտոնագադար, Ռուսիա վարչաբետ միաբետ, Ներքին կորձոց նախարար, Ռուսիա ղիդություններու գայսերական Ագատեմիայի Ագատեմիգոս, Ռուսիա փարսրակուին Սուրբ Անդրեյ նախավգայի շքանշանագիր Միխայել Լորիս Մելիքյան այս տողի ամենեն ականավոր ներգայացուցիչն է 1840-ականներուն մասնակցած է Գովգասի լեռնագաններուն թեմ ռազմական գործողություններուն։ 1853-ից 1856 թվականներուն Ղրիմի կամ Արևելյան բադերազմին, որբես առաջաբա Հեձելազորի հրամանատար Աչկի Ինգազի թուրքերուն թեմ Գարսի, Բայանդուրի մարդերուն, ըստացած գեներալ-մայորի Աստիջան Հազար ու 787-78 թվականներուն հայ ASCII զորավարը գնշանակվի 52000-ից Կովկասյան Արանցին Ջոգադի հրամանատար եւ գղեկավար եր ազմական կորզողությունները Կովկասյան ազմաճագադին վրա գկղխավոր է Արդահանի քրոհը եւ գքրավե այն Ալադջայի փարցունքերուն վրա գճախճախի մուխտար պաշայի զորքը գնվաճե հայոց հայրենի Գարսը արհամարելով այդ կորզողության չթիմելու վերին հրամանը եւ գանցնի Երզրումի باشարման Լորիս Մելիքյան հնարավորինս հետամուտ եղած է հայկական հարցին, Գյանքի վերջին դարիներուն Նիսի մեջ Հաջախանտի բազեն Նուբար Փաշային անոր հետ քննարկած ազգային խնդիրներ։ Սիրելի հայրենագիտներ, արևմտյան Հայաստանը չի զբաղիր ինքնակովածտով։ Արևմտյան Հայաստանի ղեկավարությունը հավատարիմ մնալով իր խաղապարին եւ սկզբունքներուն, գշարունակե Հերոստակայանի եւ այլ հartակներու միջոցով ցեզի նորովի ներգայացնել՝ մեր երկրի բազմութիան, ներգային եւ ապակային հետկապված տարբեր իրաթարցություններ, իրազեկել ղարավարության քաղաքական եւ հասարակական անցուդարձը, ինչպես նաեւ հնարավորություն գուդա բոլորիդ ավելի մոդիգեն հաղորդակցին իրար հետ։ Մեր հերոստագայանին միջոցով ցուց կրնակ անմիջական գափ հաստադել ղարավարության աշկային ժողովի անդամներուն հետ, գրնակ վերանել ցես հսուզող բոլոր այն հարցերը, որոնք ուղագիորեն գափվազեն Արեմդյան Հայաստանին եւ անոր քաղաքացիներուն հետ։ Ինչպես նաեւ գրնակ հանդես կալ դարբեր հետաքրքրական արաճարկներով։ Փացի հերոստատիդող լալե, ցուկ նաեւ հնարավորություն ունի դառնալու Արեմդյան Հայաստանի քաղաքացի, հետեվելով համապատասխան ընդհացագարկին։ Վի շեցը նենք, որ Արեմնդյան Հայաստանի հերոստագայանը ինքնակովաստով չի զբաղիր, այլ գցանգա ալ ավելի ընդլայնել իր հնարավորությունն ու գաբերը նաև ցերմիջոցով։ Ցեր աճակցությունը բոլորի հախտանակն է։ Միասին մենք կգնանք ավելին։ Այժմ միասին ուն գնտրենք հայ ժողովրդական հայ գովերև երկը Վիկենհովսեպյանի գադարմամբ։ Մեր ծերը երկրային աստիճանին։ Yatan pal bir Այսքաններ մեր այսօրվան լրահոսը։ Ինչնոր հանդիպում մնացեք բարի։